մասնագիտությամբ բուժքույր եմ, աշխատում եմ հանրապետական հիվանդանոցում, արդեն 6 տարի է, որ այնտեղ աշխատում եմ։ Ես ու Անգելինան միասին նստած սուրճ էինք խմում, այդ ժամանակ որոշեցինք, որ կարելի է նաև այլ աշխատանք ձեռք բերել։ Անգելինան որոշեց, որ ինքը կկազմակերպի այդ ամեն ինչը, կձևակերպի, իսկ ես կաշխատեմ, որովհետև ես սիրում եմ գործել հանգիստ, իսկ ինքը սիրում է ներկայացնել։ Տարուց ավելավոր սկսել ենք նախապատրաստական աշխատանքները, այսպես ես համացանցով եմ ավելի շատ ներկայացնում, սիրում եմ համակարգչային գործեր ու այդ ամեն ինչը ներկայացնում եմ համակարգչով։ Ունենք պաշտոնական կայքեր, որտեղ ներկայացնում ենք մեր ամբողջ աշխատանքը։ Եվ սիրում եմ, երբ գործը ավարտվում է, նկարում եմ, վիդեո տեսալով, այդ ամեն ինչը ներկայացնում եմ համացանցով։ Եթե որևիցե ոլորտում չլինի մրցակցություն, այդ ոլորտը չի կարող շատ երկար մնալ։ Մրցակցությունը միշտ էլ պետք է։ Մեզ չի խանգարում ոչ մի մրցակցություն, որովհետև ամենք մեկս յուրովի ենք։ Մենք տարբեր ոճ ենք, մնացածը տարբեր ոճ են, ու կարևորը այն է, որ մեր հաճախորդները միշտ գոհ են մնում մեզանից։ Փուչիկները ընդհանրապես պահում ենք ոչ տաք տեղում, որովհետև ինքը ունի էլաստիկություն, ինքը տաքանալուց փչանում է, չպիտի լինի թաց տեղում, մենք պահում ենք իրանց տուփերի մեջ, ուսումնասիրում ենք համացանցերում, որովհետև լիքը բաներ կան դեղ հետաքրքիր, մեզ էլ ունենք մեր գաղափարները, բայց ամեն դեպքում նայում ենք ավելի կատարելագործող մարդկանց, անձանց, փորձում ենք սովորել ավելին իրանցից, ով որ տարիներ շարունակ անդադ այդ գործի մեջ է լինում։ Պարագաները ձեռք ենք բերում տարբեր երկրներից, Երևանից, Ռուսաստանից, Ստեփանակերտից, մարդկանց պահանջարկը շատ տարբեր են, լինում են վառ գույների մեջ, լինում են, բայց մենք միշտ պահում ենք ամեն գույնի մեջ, որպեսզի մարդիկ ցանկանան, մենք չհետաձգենք, միշտ լինի մեզ մոտ առկա տեսականի։ Ամեն մարդու պետք է, բացի իր հիմնական աշխատանքից, կողքից լինի բիզնես, մանավանդ եթե սիրում ես աշխատանքը։ Մենք երկուսս էլ սիրում ենք մեր պետական աշխատանքը, բայց փորձեցինք երկուսով համատեղ ստեղծել բիզնես, որովհետև մեր կարծիքները ամեն ինչում համընկնում էին, ու տեսնելով նրա ձեռքի աշխատանքները, փորձեցինք անել այն, ինչ հիմա անում ենք միայն բուժիկների առումով, չէ՞, տարբեր դիզայներական շշեր պատրաստել ու նման այսպիսի գեղեցիկ բաներ։ Մեր մոտ տարաձայնություններ չի լինում, որովհետև փորձում ենք մեկս մյուսին մի համաձայնության գալ, նախորոք միջև գործը սկսելը, ես ու Անգելինան նստում ենք, քննարկում մեր աշխատանքը, որ պիտի այս գործը անենք։ Տարաձայնություններ, խնդիրներ փողային հարցում չի լինում, որովհետև ինքը լրիվ հասկանում է ինձ, ես հասկանում եմ իրան, եթե մենք սկսել ենք այս գործը, այս բիզնեսը, ավելի լավ է երկուսը ստույգ ընկնենք մի մտքի վրա, որպեսզի մեր գործը ավելի սիրուն ստացվի, տարաձայնություններ մեր մոտ չլինի, փորձում ենք իրար հասկանալ, դրա համար երևի կա նաև տարիքային տարբերություն, կա նաև մասնագիտական տարբերություն, մեկը մյուսին ընկերակցումը, և այդ խոչընդոտներ չի լինում մեր մոտ։ Մասնագիտությամբ ֆինանսիստ հաշվապահ լինելը ինձ թվում է օգնում զուտհամակարգչային առումով, եթե ես չիմանայի համակարգչից, չէի կարողանա օնլայն տարածել այս ամենը, ու մեկ էլ հաշվապահական հարցերը, որ անում եմ ես էլի թվային առումով, եթե ինձ թվում է իմ մասնագիտությամբ այդպես չնեի, չէի կարողանա այս ամեն ինչը անել։ Դժվարությունների ժամանակն է, որովհետև շատ պատվերներ ա լինում, հասցնում ենք ճիշտ պատվերները, հասցնում ենք փուչիկների տեսակետից, դիզայներական ինչ-որ պարագաների տեսակետից ժամանակին ձեռք բերում ենք։
փորձում ենք այնպես անել, որ համընկնի իմ գործը, այդ պատվերները։ Ինձ թվում է այս դեպքում դժվարություն չկա, որովհետև ես հասցնում եմ եւ այս մի աշխատանքին, եւ այս մի աշխատանքին։ Յուրաքանչյուր գործ իրագործելու համար առաջին պայմանը համբերությունն է, մեկ էլ լավատեսությունը ապագայի հանդեպ։ Եթե վստահ ես քո ուժերի վրա, եթե դու գիտես, որ ցանկանում ես սկսել ես գործը ու դու կարողանալու ես մինչև վերջ գնալ, ուրեմն պետք է հասնես նպատակիդ, երբեք չպետք է կիսատ թողես։ Եթե մենք որոշել ենք սկսել ես գործը, ապա պետք է գնանք մինչև վերջ։ Արդեն ունենք ճանաչում ու ինձ թվում է դա ամենակարևորը։ Եթե կողքի շրջապատող մարդիկ քեզ հարգում, սիրում են, գնահատում են քո աշխատանքը, այդ ժամանակ անկախ ամեն ինչից եւ ոգեշնչվում ես եւ այն ադրենալինը ստանում, որպեսզի ավելի ավելի սիրուն կատարես այդ ամեն ինչը։